Talin, Măcărtiț, Sapeian, Ararat Vedi, Razmic Temonian. Viva! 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 Stanihara Petuțean, Hăpart ca Acaținer. Վերջին իրադարձությունները ցույց տվեցին, որ Սերժիկ Սարգսյանը քաղաքական պետական գործունեությունը շփոթել է ֆոկուսնիկի փեշակի հետ։ Եթե փորձեք այս տրամաբանությամբ գնահատել Հայաստանի իրավիճակը, ամեն ինչ շատ ավելի պարզ ու հասկանալի կլինի, որովհետև առաջին հերթին ֆոկուսնիկներն են, որ կրկեսի հարթակում Սև ցիլինդրի մեջ մկանը դհոլ սարքելով ուզում են հավատացնել, թե մուկը փոխվեց, դարձավ դհոլ։ Այդ նույն Սերժիկ Սարգսյանն էր, որ ընդամենը ամիսներ առաջ բարձր ամբիոնի ճամարտակում էր բիզնեսի և իշխանության տարանջատման մասին։ Հանրապետականները թմբկահարում էին, թե մականունավորները այլևս տեղ չեն ունենալու մեր խորհրդարանում։ Ու չնայած ընդամենը մի քանի ամիս առաջ արած այս հայտարարությանը, Սերժիկ Սարգսյանի ղեկավարած հանրապետական կուսակցությունը մեծամասնական ընտրակարգով պատգամավորի թեկնածու է առաջադրել հետևյալ մականունավոր բիզնեսմենների. Նեմեց Ռուբո, Սասի Արտակ, Լֆիկ Սամո, Թոխմախի Մհես, Տպարանի Վրեժ, Մապի Ալիկ, Եվրոստանի Մանվեր, Թունելի Հակոբ, Պիվի Հակոբ, Բուրնաշ, այս մարդիկ տեղ են գտել նաև հանրապետական կուսակցության համամասնական ցուցակում և այստեղ նրանց միացել են այնպիսի կարկառուն չակերտավոր ոչ մականունավորներ, ինչպիսիք են Չորնի Գագոն, Նովոն, Շմայսը, Մխիկը, Լեննականի Վարդանիկը, Բարադի Համոն, Խուլկի Արամը, Լիսկան, Լոնդիկը և իհարկե նորին գերազանցություն Մուկը։ Այս թեմայով հրապարակային տասնյակ խոստումները դրժելուց հետո նորմալ մարդը գետինը պիտի մտներ, բայց Սերժիկ Սարգսյանը անանմոթաբար կանգնում է մարդկանց առաջ և նրանց հավատալու կոչ է անում։ Ինչին հավատանք Սաշիկի Պուճուր ախպեր, որ Լֆիկ Սամոն էլ օլիգարխ չի, այլ կարկառուն հասարակական քաղաքական գործիչ, ես որպես Երևանի թիվ 7 ընտրատարածքում մեծամասնական ընտրակարգով առաջադրված թեկնածու ձեզ շանս եմ տվել դա ապացուցել։ Սիրելի ժողովուրդ, եթե տեղյակ չեք, ասեմ, 7-րդ ընտրատարածքում Սերժիկ Սարգսյանի կողմից առաջադրված պատգամավորի թեկնածու Սամվել Ալեքսանյանին, որ հայտնի է որպես Լֆիկ Սամո, հրավիրել եմ հեռուստատեսային բանավեճի։ Եվ հիմա էլ ասում եմ, մեծարգո հասարակական քաղաքական գործիչ Սամվել Ալեքսանյան, եկեք գնանք նստենք Հ1-ի տեսախցիկների առաջ, ես իմ ասելիքն ասեմ, դուք ձեր ասելիքը, և թող ժողովուրդը գնահատի, թե ով է Սերժիկ Սարգսյանը, որ ձեզ պատգամավորի թեկնածու է առաջադրել Երևանի թիվ 7 ընտրատարածքում, այն պարագայում, երբ դուք 10 տարի խորհրդարանի պատգամավորի մանդատ ունենալով մեկ անգամ նույնիսկ ելույթ չեք ունեցել, գոնե մեկ հարց չեք տվել կառավարությանը, նիստերի 75 և ավելի տոկոսներից բացակայել եք և ըստ մամուլի հրապարակումների բժշկի թուղթ եք տարել հիվանդության մասին։ Եթե 5 տարի անընդհատ հիվանդ եք եղել, նշանակում է տառապում եք վտանգավոր խրոնիկ հիվանդության և ձեզ հարկավոր է երկարատև ու մանրակրկիտ բուժում։
Եթե այդպես է, Մեծարգո հասարակական քաղաքական գործիչ Սամվել Ալեքսանյան, ես կօգնեմ, որպեսզի Մալացիա Սեբաստիայի ժողովուրդը ձեզ ազատի պատգամավորի ծանր պարտականությունների և դուք 100 պատշաճի խուժում ստանաք լավագույն կլինիկաներով։ Այդ խուժման ծախսերը սակայն դուք պարտավոր եք պահանջել Սերժիկ Սարգսյանից, որ քեզ նման ողքի պես առողջ տղուն սարքեց ռագատկի քար, ազգին հորդորում է հավատալ, որ դու փոխվել ես ու հանրահայտ լվիկ Սամոն չես այլևս, այլ հայտնի հասարակական քաղաքական, երբեմն նույնիսկ պետական գործիչ Սամվել Ալեքսանյան։ Սիրելի ժողովուրդ, բանավեճի իմ առաջարկը ի դեպ միայն հեռուստատեսությամբ չի սահմանափակվում, եթե լվիկ Սամոն քաշվում է տեսախցիկներից, էլի պրոբլեմ չկա։ Եվս մեկ առաջարկ եմ անում, ես պատրաստ եմ այդ բանավեճը վարել 7-րդ ընտրատարածքի բակերում ու թաղերում։ Սամվել Ալեքսանյան, այդքան կարկառուն քաղաքական գործիչ ես, արի ուրեմն գնանք բակառբակ, մարդկանց առաջ կանգնենք ու բանավեճենք, խոսենք, ես իմ ասելիքը ասեմ, դու քո ասելիքը ասա, իրենց առաջ, իրենց ներկայությամբ և իրենք գնահատեն, թե ով ով է։ Սա էլ իմ երկրորդ առաջարկը։ Սիրելի ժողովուրդ, սիրելի ժողովուրդ, սիրելի ժողովուրդ, սիրելի ժողովուրդ, այսօր այսքանն ունեմ ասելու, մեկ էլ հետևյալը, Ռոբերտ Քոչարյան և Սերժ Սարգսյան, դուք մեր արյունը չեք մարսելու, դուք խեղդվելու եք մեր արյան մեջ։